Այժմ կդիտարկենք եւս մի օգտակար extension, որը նախատեսված է Sass նախապրոցեսորային սքրիպտավորման լեզվով աշխատելու համար։ Extension-ը կոչվում է Live Sass Compiler, տեղադրեք այն VS Code-ում, եւ այժմ դիտարկենք, թե ինչպես կարելի է այն օգտագործել։ Ենթադրենք մեր ֆայլին միացրել ենք CSS ֆայլ, որը պետք է գեներանա SCSS-ի միջոցով։ Այստեղ նշված է ֆայլի ուղղությունը CSS folder main CSS file։ Մեզ հարկավոր է այդ folder-ում ստեղծել նոր ֆայլ նույն անվանումով main SCSS, որտեղ կգրենք մեր SCSS կոդը։ Այժմ փորձելու համար եկեք ստեղծենք փոփոխական, օրինակ color եւ արժեքը green։ Նշենք մեր body tag-ի համար background color որպես։ Այժմ մեզ պետք է, որպեսզի այս SCSS ֆայլի կոդի համաձայն գեներանա CSS ֆայլ։ Այս ներքևի հատվածում հարկավոր է սեղմել watch Sass, այսպես, եւ նկատում ենք, որ այդ ֆայլը ստեղծվեց համապատասխան կոդով։ Եթե մեր մոտ բացակայում էր այդ ֆայլը, Live Sass Compiler-ը, այդ extension-ը, մեզ համար ստեղծեց այդ ֆայլը։ Իսկ եթե մեր մոտ այն գոյություն ունի, բայց այստեղ ենք փոփոխություն անում, օրինակ դարձնենք yellow, եւ քանի որ միացրած է Live Sass-ը, այստեղ երևում է watching ստատուսը։ Այժմ save անելուց հետո ֆայլում նորից կգեներանա այդ CSS ֆայլը եւ արդեն կտեսնենք yellow արժեքը։ Այս extension-ի հրամանների հետ հնարավոր է աշխատել նաեւ ընդհանուր հրամանների ցանկից, սեղմելով Ctrl-Shift-P Live Sass-ը։ Watch Sass, Stop Watching, երբ որ միացրած է եւ ունի watching կարգավիճակը, ամեն փոփոխությունից հետո SCSS ֆայլում ավտոմատ գեներանում է CSS ֆայլը։ Այն ժամանակ, երբ որ պահպանում ենք այս SCSS-ը, օրինակ փոխեցինք, ենթադրենք red, սեղմեցինք Ctrl-S, ֆայլը պահպանվեց, այստեղ հայտնվեց success ստատուսը, գեներացավ եւ փոփոխությունները նկատեցինք։ Այսպիսի ավտոմատիզացված լուծում, որը զգալիորեն հեշտացնում է աշխատանքը SCSS-ով աշխատելու ժամանակ։ Այստեղ պարզապես ուշադրություն դարձրեք, որ այն ուղղությունը, որտեղ պետք է գեներանա մեր CSS ֆայլը, այդ ուղղությունում համապատասխան անունով պետք է ունենանք SCSS ֆայլ, որտեղ փոփոխությունը անելուց հենց նույն ուղղությունում ստեղծում է նույն անվանումով CSS ֆայլը։ Հնարավոր է նաև ուղղությունների հետ կապված փոփոխություններ անել, բայց կարծում եմ հենց այսպես ըստ նախնական կարգավորների ավելի հարմար է։ Այստեղ այսքանը, կհանդիպենք իմ մյուս վիդեո դասերում։